խնդիրը ո՞րն էր այս հապշտապության, առանց պատրաստ լինելու, առանց համապատասխան ֆինանսական միջոցների առկայության, մասնագիտական, այսպես բազայի առկայության օրենքը շրջանառության մեջ դնելը, անցնել գործնական կիրառման։ Հապճեպ չի եղել։ Եղել է շատ ժամանակացույց, հստակ ժամանակացույց, որին համապատասխան դեռ անցյալ տարվա նոյեմբեր ամսին կառավարության որոշման նախագիծը, որը դրանից առաջ 6 ամիսների ընթացքում անընդհատ փոփոխություններ է ենթարկել եւ լրամշակվել է, ներկայացվել է կառավարություն, հաստատվել է նոյեմբեր ամսին։ Նոյեմբեր ամսից սկսած իրազեկման աշխատանքներ են իրականացվել եւ կարծեմ, որ մարտի 1-ին այն ռիսկերը, որոնք որ մենք գնահատել ենք, դրանք իրականություն են դառը, ուստի եւ հապճեպության ոչ մի հանգամանք մենք չենք տեսնում եւ ճիշտ ասած այդ գնահատականի հետ համաձայն չեմ։